ճանաչում եք նկարում պատկերված գործին։ Դու չէ, ես իմ ով աղբյուր։ Հարամ բանավ չի, Հայբազանը։ Դեմքով գիտեմ, բայց անունը դժվարանում եմ ասել։ Արտաքին գործերի նախկին նախարար Արա Այվազյանն է։ Հա։ Ոչ, ոչ, ես ոչ մեկին չեմ ճանաչում։ Այո, իհարկե։ Ով է? Արա Այվազյանը։ Нет, нет, извините, мы не понимаем։ Արտաքին գործերի նախարար Արա Այվազյանն է։ Հա, հետո։ Չէ, ճիշտն ասեց։ Արտաքին գործերի արդեն նախկին նախարար Արա Այվազյանն է, լսել եք իր մասին։ Չէ, չեմ լսել։ Արտաքին գործերի նախկին նախարար Արա Այվազյանն է, երեք հրաժարականի դիմում ներկայացրեց։ Չգիտեմ, ես չեմ զբաղվում քաղաքականությամբ, չեմ հետևում բավական։ Հետևել եք նրա գործունեությանը։ Առհասարակ Հիմիկվայի իշխանության ոչ մի գործունեության չեմ հետևել ու չեմ էլ պատրաստվում հետևեմ, որովհետև տեսնում ենք իրականում ինչա տեղի ունենում։ Այո, հրաժարականի դիմում է ներկայացրել, տեղյակ եմ։ Գործում բավարար։ Համեմատ մեկնից մի քիչ լավն է։ Սխալանում, որ հրաժարական է տալիս։ Որովհետև օլիգարխները լսվել են, դա համար մարդը չի կարում գործի աշխատի։ Այդ ընդհանրը նման է դավաճանության, ուրիշ բան չէ։ Ափսոս, լավ մարդ է, երևում թող աշխատեր։